Թվային հոգեբանությունը բացառիկ հնարավորություն է մարդու համար, որպեսզի ծանոթանա իր գլխավոր ծրագրերին, որոնք անհրաժեշտ է իրականացնի կյանքի ընթացքում, եւ ավելի պարզ ու հասկանալի հասկանա, թե ինչպիսի խնդիրներ ունի եւ դրանց լուծման բանալին որտեղ է թաքնված։ Եթե ուզում եք, որպեսզի ձեր ծննդյան օրվա, ամսվա, տարեթվի ծրագրերը, այն է ձեր հաջողության ծածկագիրը գործի ի օգուտ ձեզ, անհրաժեշտ է, որպեսզի դուք ունենաք այն վերլուծության ցուցումները, որոնք դրված են ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի մեջ։ Եթե ծննդյան օրվա մեջ թաքնված են ձեր տաղանդները, շնորհները, ձեր բնավորության առանձնահատկությունները, ապա պետք է նշեմ, որ ամսվա ծրագրում թաքնված է մեր տոհմի հետ ունեցած մեր փոխհարաբերությունները, ու այն կարևորագույններից է, որ անհրաժեշտ է մարդը անցնի, քանի որ ամսվա ծրագրին արդեն հաջորդում է գումարի, հարաբերությունների եւ առողջության ծրագիրը։ Եթե մենք չենք անցնում երկրորդ ծրագիրը, ինչպես կարող ենք էկոլոգիապես ճիշտ անցնել երրորդ, չորրորդ եւ հինգերորդ ծրագրերը։ Ինչպես մենք կարող ենք խնդիրներ չունենալ այս դեպքում գումարի, հարաբերությունների եւ առողջության ծրագրերում։ Դրա համար անհրաժեշտ է ունենալ ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի վերլուծությունը, հետեւել դրանց պարզ քայլերին եւ ծրագրերը փոխել դեպի դրական ուղղվածության։